Լոռոմարզի Կոշկեն ցավային թափանների կառավարման հայեցակարգին հավանություն տալու մասին արձանագրային որոշման նախագիծը, ինչի մշակումը և ներկայացումը պայմանավորված է 17-36 թվականների Կոշկեն ցավային թափանների կառավարման համակարգի զարգացման ռազմավարության միջոցառումների ծրագրով. Այդ միջոցառումների այդ ռազմավարությունը ենթադրում էր, որ բոլոր մարզերի համար պիտի լինեն համապատասխան հայեցակարգեր, քանի որ ռազմավարությամբ նախատեսվում էր ունենալ խոշորացված համակարգեր, թվով 5 կամ մոտավոր թվով 5 մարզային կտրվածքով Կոշկեն ցավային թափոնները կառավարելու նպատակով. Այս ռազմավարությունը մշակվել է հիմք ունենալով նաև մեծ ուսումնասիրություններ, որոնք իրականացվել են գերմանական վերականգնման վարկերի գերմանական բանկի խորհրդատվական աջակցությամբ և պարոն վարչապետ, մենք ենթադրում ենք, որ հետագայում հայեցակարգով նախատեսված կամ հայեցակարգի դրույթների հաշվառման մշակված համակարգի ներդրման աշխատանքներում կարող ենք ակնկալել նաև ֆինանսական օժանդակություն համապատասխան այդ բանկից։ Մասնավորապես հայեցակարգով ենթադրվում է, որ կունենանք աղբամության և սանիտարական մաքրման ծառայությունների իրականացում պարտադիր և պարբերական բնույթով, համապատասխան պահանջարկի դեպքում կիրականացվեն օգտահանման ենթակա թափոնների տեսակավորում, խորանա Լոռու մարզի միջհամայնքային համայնքների միջհամայնքային ոլորտային համագործակցությունը և, որ շատ կարևոր է, կվերացվեն կամ կկոնսերվացվեն Լոռու մարզի բոլոր աղբավայրերն ու աղբանոցները, բնականաբար զուգահեռաբար նոր աղբավայրի ձևավորմանը։ Եվ մինչև հայեցակարգի կենս հայեցակարգով նախատեսված գործողությունների իրականացումը, մենք ստիպված կլինենք այնուամենայնիվ հավաքված աղբը տեղավորել սահմանափակ թվով արտոնագրված աղբավայրերում։ Մեծածավալ ուսումնասիրություն, իրավիճակի նկարագրություն և հաշվարկներ կան հետագայում հայեցակարգով նախատեսված դրույթները իրականություն դարձնելու համար։ Պարոն վարչապետ, խնդրում եմ կառավարության դիրքորոշումը հետագա աշխատանքները կազմակերպելու համար։ Հարցեր, առարկություն։ Պարոն Տերտերյան, ճիշտ եմ հասկանում, որ մենք Կոշ թափոնների հայեցակարգ ունենք ընդհանրապես մեր երկրի համար և հիմա յուրաքանչյուրի համար, այսինքն ինչ ենք ասում ենք յուրաքանչյուր մարզին, քանի մարզին արդեն ունենք թե չունենք, երբ ենք ավարտում։ Շնորհակալություն, մենք մարզերի համար հայեցակարգերով փորձում ենք տարբերությունները հատկորոշել մարզերի միջև, որովհետև մեծ ռազմավարությամբ մենք ասում ենք, որ պիտի լինեն միջրեգիոնալ կառավարման համակարգեր, դրանք թվով 5-ն էին, համենայն դեպս այդպես է մեր ռազմավարությունով ֆիքսված, իհարկե չբացառելով նաև լոկալ փոքր կառավարման համակարգերը։ Կոնկրետ այս դեպքում այս հայեցակարգով մենք դիտարկում ենք Լոռու և Տավուշի մարզերը ամբողջությամբ, իհարկե դա փուլային կներդրվի, որովհետև Վանաձորի խոշոր աղբավայրի պարագայում մենք Դիլիջանում նախատեսում ենք ունենալ Բեռնա փոխադրման կամ հավաքման կայան, այսինքն transfer station են ասում իրեն, որով կապահովի այդ երկու մարզերի աղբանությունը։ Իհարկե էտապային Սյունիքի պարագայում մենք արդեն ունենք մշակված, Շիրակի պարագայում ունենք մշակված և շուտով ամփոփված արդեն ունենանք ու ներկայացնենք, որովհետև այնտեղ կան առանձնահատկություններ, ներհաշվի առնելով Սյունիքի ենթադրենք կտրտվածությունը, բնակավայրերի հեռավորությունը, տարբեր լուծումներ են առաջարկվում։ Մեր ռազմավարությամբ մենք առաջիկա երկու տարում ունենանք բոլոր այդ խոշոր ռեգիոնալ աղբավայրերի այդ Կոշկեն ցավային թափոնների կառավարման հայեցակարգեր և բնականաբար դրանից հետո արդեն միջոցառումների ծրագրեր ու ձեռնամուխ կլինենք դրանց իրականացման համար համապատասխան ռեսուրսների, ի նկատի ունենք և խորհրդատվական և ֆինանսական ռեսուրսների այդհայտման։ Նու գոնե այս պարագայում մենք նախնական պայմանավորվածություններ ունենք վերականգնման բանկի հետ գերմանական և իրենք պատրաստակամ են այս ծրագիրը օժանդակելու, մենք ձեզ դրա մասին զեկուցել ենք։ Մենք ունենք ամբողջ Հանրապետության Կոշ թափոնների հայեցակարգ, պատկերացնում ենք մոտորապես այդ բիզնեսը, այդ ֆունկցիան ոնց ենք իրականացնում։ Հիմա իմպլեմենտացիա ենք անում, տեղայնացնում ենք մարզին, հաշվի առնելով նաև միջմարզային հնարավոր ընդեղ կոոպերացիայի խնդիրները, ճիշտ եմ հասկանում։ Հիմա քանի մարզում ունենք իմպլեմենտացիան տեղայնացված։ Երեքում, այս առաջինը ձեզ։ Երբ ենք ամբողջը փակում։ Ես վստահ ունեմ ձեզ, որ առաջիկա մեկ տարվա ընթացքում մենք դա կվերջացնենք 18-ը։ Ժամանակացույց ունենք։ Ունենք մենք ռազմավարություն։ Ինչի ենք այս երեքը որոշել, այդ 7-ը հետաձգում ինչ պրինցիպով, էլի եթե մենք ամբողջ պատկերացումը ունենք։ Պրինցիպը եղել է հետևյալը, պարոն վարչապետ, որովհետև մենք այս աշխատանքները իրականացնելու համար նաև
ստանում ենք խորհրդատվական օժանդակություն փորձագետների եւ այդպես է ստացվել, որ այս 3-ի համար մենք արդեն աշխատանքները սկսել ենք։ Հիմա այս 3 ունենալու պարագայում նրանք ավելի հեշտ եւ արագ կարողանան իրականացնել։ Այն 2-ը արդեն ավարտում ենք ու անմիջապես ձեռնամուխելն ենք նաեւ։ Շատ լավ, ինձ մի հատ ներկասեք ընդհանուր ճանապարհային քարտեզը, երբ ինչ արդյունքի ենք հասնում, երբ ենք ամբողջ դաշտը փակում։